début de l'année 2017. Եթե ես ճիշտ եմ տնօրինում թվերին 2017 թվականից մինչև այսօր 57 զինվոր է զոհվել։ Donc ce n'est pas un conflit gelé comme on le dit parfois. Ուրեմն այստեղից ասեմ որ ինչպես երբեմն ասում են խոսքը ամենևին սառեցված հակամարտության մասին չէ։ C'est un vrai conflit qui pèse sur l'État arménien, qui pèse sur la société, qui pèse sur l'économie. Սա իսկական իրական ուրեմն հակամարտություն է, որը ծանր կշիռ ունի հայ հասարակության վրա, Հայաստանի կառավարության վրա, Հայաստան պետության վրա։ Et c'est un conflit qui nous préoccupe. Եվ հակամարտություն, որը մեզ մտահոգում է։ Մենք անհանգստացած Et c'est pour ça que la France est déterminée à travailler à une solution Եվ երևի թե պատճառն էլ սա է, որ Ֆրանսիան վճռականորեն ուրեմն լծվել է այն աշխատանքին, որը ուրեմն պիտի տանի լուծման, sur la base des principes du non-recours à la force, այսինքն հիմք ունենալով սկզբունքը ուրեմն ուժի չդիմելու սկզբունք, parce qu'il ne peut y avoir de solution militaire à ce conflit. որովհետև այս հակամարտությունը ռազմական լուծում ունենալ չի կարող ունենալ։ Et également sur la base des principes de l'intégrité territoriale et du droit à l'autodétermination des peuples. Եվ մյուս կողմից էլ երկու մնացյալ ուրեմն սկզբունքները, այսինքն տարածքային ամբողջականություն եւ մյուսը ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքների վրա։ Trois principes qui sont au cœur de la négociation. Ուրեմն երեք սկզբունքներ, որոնք հենց բուն բանակցային ուրեմն գործընթացի հենց կենտրոնում են գտնվում։ La France est déterminée à jouer toute sa part dans le cadre de la coprésidence du groupe de Minsk. Ֆրանսիան իր ուրեմն վճռականությունը ուրեմն լիակատար ուրեմն իրականացնել հանձնառությունները, որ ստանձնել է ուրեմն Մինսկի ԵՀԿ Մինսկի խմբի կազմում։ Et nous accueillons favorablement la dynamique qui s'est enclenchée avec le sommet de Genève, la rencontre de Vienne la semaine dernière et la perspective d'une nouvelle rencontre des ministres des Affaires étrangères au début de l'année prochaine. Եվ բնականաբար մենք ունակությամբ ենք ուրեմն մեր կարծիքը հայտնել բոլորովին վերջերս Ժնևում կայացած գագաթնաժողովին եւ ընդամենը օրեր առաջ Վիեննայում կայացած արտգործ նախարարների մակարդակով ուրեմն կայացած հանդիպմանը եւ եկող տարվա տարեսկզբին ակնկալվող նոր այդ հանդիպման նախատեսված նկատմամբ։ C'est un conflit qui est suivi en France au plus haut niveau de l'État. Սա այն hակամարտությունն է, որին Ֆրանսիայում ղեկավարության ամենաբարձր մակարդակով ուշով հետևում են։ Comme je disais, la France assume toute sa responsabilité en tant que coprésident du groupe de Minsk. Հիշում եք նշեցի Ֆրանսիան լիակատար հանձնառու է բոլոր այն պարտավորություններին, որ ստանձնել է ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության կազմում։ Mais il s'agit d'une position de médiateur. Բայց այստեղ ամեն դեպքում խոսքը միջնորդական ուրեմն դիրքորոշում է Ֆրանսիայի մոտ։ Il appartient avant tout au parti de faire les compromis nécessaires à un règlement négocié et durable. Բայց բանակցված եւ տևական լուծում գտնելու ուրեմն բանակցային գործընթացի կարևորությունը ուրեմն բնականաբար պատկանում է երկու հակամարտող կողմերին։ Un dernier point pour préciser les choses. Մի վերջին կետել, որ ավելի հստակ լինի ամեն ինչ։ J'ai l'honneur d'être ambassadeur de France auprès de la République d'Arménie. Ինձ պատիվ է վիճակվել ուրեմն ստանձնել Ֆրանսիայի դեսպան Հայաստանի Հանրապետությունում։ C'est un autre collègue, ambassadeur, qui assume les fonctions de coprésidence auprès du groupe de Minsk. Բայց Մինսկի խմբի ուրեմն կազմում մեկ այլ գործընկեր է ուրեմն ստանձնել այդ ուրեմն գործու առաքելությունը։ C'est pour ça qu'il ne m'appartient pas de m'exprimer sur le contenu de la négociation. Եվ բնականաբար ես չեմ կարող բովանդակության մասին բանակցային գործընթացի արտահայտվել։ Moi, mon rôle, c'est d'informer Paris des répercussions de ce conflit sur l'Arménie elle-même. Իմ ուրեմն առաքելությունը կայանում է իմ պատկան գերագույն իշխանություններին այդ հակամարտության թողած Հայաստանի վրա թողած ազդեցությունների մասին բարբերաբար ուրեմն իրազեկել տեղեկացնել։
Donc, l'ambassadeur, aussi bien, donc c'était une description historique la signature de ces accords. En tout cas, la chancelière, elle est un peu réticente à réciproquer. Donc, quant à la présence, vraiment une importante présence, et en Arménie russe, et en Arménie et en Azerbaïdjan. Donc, étant déjà 2 mois en Arménie, est-ce que vous avez senti justement cette influence russe en Arménie? Parce que Merkel, elle est un peu sceptique, parce qu'elle est un peu réticente quant à l'influence russe, et ici en Arménie, et chez nos voisins, les